ծնունդներին հակառակ մի բան պետք է ասեմ, ժողովուրդը, որը ձեզ չի ուղված, ափսոս օրնել այսպիսի օրը հոգի գալուստն է, բայց ոչինչ, երևի հենց հոգին էլ թելադրում է, որ ասեմ. Ուրեմն գիտեք, որ կամ տեսնում եք, կամ տեսել եք, որ համացանցում, միայն համացանցում ընդվորում, իրենց քաջությունը այդքան է, տարբեր լեզուներ, միջոցներ, վաճառականներ, ինչպես կասեր առաքյալը, խոսքի և հոգու վաճառականներ, ինչ ասես խոսում են, անպատասխանատու, խոսում են, մի աստված տվել է լեզուն, մի օր էլ կառնի, բայց խոսում են, բայց դրա շարքին մի հոգու եմ ուզում անդրադառնալ առաջին ու վերջին անգամ. Իսկապես, իմ սկզբունքին դեմը որևէ մեկի մասին խոսել, ասել և այլն, բայց այս օրը երևի պետք է անդրադառնալ. Արամ Զավենի Սարգսյան, դուք արդեն ասեցիք, էլ ես չասեմ. Ուրեմն այս մարդը այնքան ինչ ասեմ, համարձակություն ունի, ցինիզմով պարուրված. Ես չեմ տեսել, բայց տեղեկատվությունը փոխանցում են. Օրը 4 անգամ անընդհատ ինձ է անդրադառնում. Էլ խաչով, տերտեր, էլ ինչ իմանամիչ, ինչ ասես ասում է. Թող համազգեստը հանի, կարգալույց լինի. Մի խոսքով, եմ մնացած բաներն էլ չեմ, որ ռուսական նարատիվներ, էդ էլ նոր բառ են սովորել, նարատիվ, ռուսական, կամ նարատիվ են ասում, կամ կոնտենտ սովորել են. Ուրեմն, հստակ ասում եմ, Արամ Սարգսյան, Զավենի որդի, ես մյուսների պես քեզ չեմ ասելու, Վազգեն Սարգսյանի մեր սպարապետի քույր, օպլո, չեմ ասելու, իստույն չեմ տա դրանք ասելու քեզ, որովհետև չեմ ուզում վիրավորած լինել, բայց հստակ ասում եմ, ես եղբայր չեմ ուրացել, իմ եղբոր, իմ եղբոր արձանը չեն պղծել, իմ սպարապետի արձանն են պղծել, բայց իմ եղբորը չեն պղծել, իմ եղբոր Վաստակը ամբողջությամբ չեմ փաթաթել և արծաթի հետ մի կշռի և մի նժարի վրա դրել, մի մոռացի, ոնց էր խոնարվում ձերքիս վրա, աչիս վրա, գրետա հոգելույս մայրիկից ողջույններ հղելով, թե ինձ, թե Միքայել Սրբազանին, մի մոռացի, այդ նույն խաչի մասին, որ խոսում ես, թե որտեղ ում առջև պետք է հանդես գա, այդ խաչը մենակ քեզ ու քո նման դևերին է վախեցնում, ուրեմն, և խնդրում եմ, որ ցեմենտից բացի ուրիշ բաների մասին էլ կարողանաս մտածել կյանքում, այն ճանապարհը, որ դու անցել ես, որև է կենսագրության ուղակի ամոտ կբերեր, որև է մարդու կենսագրություն, այդ ճանապարը, որ դու անցել ես, պետք էր պատաթել, ծացկել, հնարավորին ես գախնի պահել, որ մարդիկ չի մանային։ Իսկ է շատ հստակ ասում, շատ պարս, ու նաև քո արբանյակներին եմ ասում, քաղաքապետարանում թափառողներին, ես ասել եմ, եթե ուզում եք փողոցով խոսենք, փողոցով կխոսենք, եթե ուզում եք գաղափարով խոսենք, գաղափարով խոսենք, բայց դուք ընդունակ չեք գաղափարի, դուք փողոցի մարդիկ եք,
փողոցային մարդիկ եք։ Բացարձակ նշանակություն չունի, թե ինչ գնի պիջակ ես հագնում և ինչ գնանոց մատանի ես դնում մատիտ, այն էլ ցուցադրաբար, բացարձակ նշանակություն չունի։ Եվ մազերդ էլ այնպես է սանրում, որ մի ծալը հանկարծ ուրիշ տեղ չգնա։ Այսքանով կսահմանափակվեմ։ Սա իսկապես եմ ասում, ներեղություն եմ խնդրում ձեզ ժողովուրդ, բայց օրեր շարունակ և հետևել եմ, տեսա, օրը մեջ, գրեթե ամեն օր, այս մարդը անդադար տվայտանքի մեջ է, երևի մտածել է, որ իշխանապողություն կլինի Հայաստանում, իր երազները չեն իրականանա, երևի ամենաշատը դրանից է դարտոտվել, աթոռից է զրկել, վարչապետ է եղել երկրին, ծիծաղելի, այն ում հաշվին, և ինչի հաշվին, թող ինքը ասի, այսքանով սահմանափակվում եմ, էլ խոստանում եմ, ոչ մեկին անձնապես չհանդրադառնամ, որովհետև չարժեմ, բայց այս մարդուն պետք էր ասել, շատ հստակ է պետք ասել, և ես սովորությունն եմ ժողովուրդ, շատ համբերող մարդ եմ, շատ համբերող, ինձ ճանաչող մարդիկ, ովքեր իմ հետ գործել են, աշխատել են, գիտեն, շատ համբերող, ամեն ինչ կընդունեմ, կլսեմ, իմ մեջով կանցկացնեմ, կփորձեմ ավելի լավը տեսնել, այն վատերը փորձել ինչ-որ ձևով ֆիլտրել, մաքրել, մի կողմ դնել, բայց սովորել, թե ինչ կա, բայց երբ ժամը գալիս հասնում է մարդուն ասելու այն ինչ-որ պետք է կամ որևէ երևույթի գնահատական տալու, ես բացարձակ բան չունեմ, կաշկանդում չունեմ, և չեմ էլ ունենա, սա միանշանակ եմ ասում, ես մարդու հարցը թող այստեղ մնա, թե ասելիք կունենար, կասեմ, չեն ունենա, եթե Աստված իրենց հետ։ Երկրորդ ուզում եմ էլի վերջին անգամ, կարիք չկա, բայց ուզում եմ հետևյալն ասել, գիտեք, որ լավ, գիտեք, որը թողնեմ, Հայկ Մարությանի և իր կուսակցյան եմ ուզում դիմել, ժամանակ ունեք, ձևը գտեք, ձեզ փորձել են կարել,